Ես ցանկանում եմ իմ կարծիքը հայտնել ցավոք սրտի, խոսվեց այստեղ վերձորում տեղի ունեցած իրադարձությունների մասին, իսկապես դատապարտելի է բռնության կիրառումը, որևէ մեր համակարգացում նկատմամբ, եւ որ իրավապահ մարմինները իսկապես պետք է քայլեր ձեռնարկեն եւ հանրությանը, նաեւ հայաստանյան, նաեւ ղարաբաղյան ներկայացնեն մանրամասներ։ Բայց նաեւ ցանկանում եմ խոսել խնդրի երկրորդ կողմի մասին, որ չգիտես ինչու մեզանից ոչ մեկը չի խոսում։ Ինչպես կարելի է ապրիլի 24-ը, որ ենթադրաբար ողջ հայության միասնության խորհուրդն ունի, թեկուսև ցեղասպանության զոհերի հիշատակման, այսինքն բացասական կոնտեքստում այդ առումով, դարձնել ժողովրդի պառակտման առարկա, ռեժիմի դեմ բոլոր պայքարող ցանկացողները դա կարող են անել եւ պետք է անեն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Լեռնային Ղարաբաղը ինչ կապ ունի ռեժիմին 100 տարելից առանց ռեժիմի դիմավորելու հետ։ Սա կրկնում եմ անբարոյականություն է, եւ դրա մասին մենք բոլորս պետք է նաեւ բարձրաձայն խոսենք։ Սա անբարոյականություն է, եւ չի կարելի գնալ Ղարաբաղ, ղարաբաղցիներին հայրենասիրություն սովորեցնել, թե հայությունն անպարտ է։ Ղարաբաղցիներն են մեզ սովորեցրել, որ հայությունն անպարտ է, նաեւ մեր մասնակցությամբ։ Սա իմ կարծիքով անընդունելի երևույթ է, եւ ընդհանրապես 100-րդ տարելիցը բերել հանգեցնել ներքաղաքական որևէ նպատակի, դա նշանակում է չճանաչել սրբության ամենավերջին սահմանները։